Բարև ձեզ, սիրելի բարեկամներ, եթերում Նոյան Տապանն է եւ այսօր այս հաղորդումը մենք վարելու ենք երկուսով. Սոնա Նազարյանը, որը հայ ինքնության քարտ հասարակական կազմակերպության ղեկավարն է, Երևանի բաժանմունքի ղեկավարը, եւ ես Տիգրան Հարությունյանը, որ հայ ինքնության քարտի խորհրդի անդամ եմ. Այսօր այս հաղորդումը մենք որոշեցինք անել այն պատճառով, որ բազմաթիվ հարցեր կան կապված հայ ինքնության քարտի հետ, եւ մյուս կողմից էլ այդ բազմաթիվ հարցերին զուգահեռ մենք կարծում ենք, որ հայ ինքնության քարտատերերի թիվը, որը որ մեր տեսլականով պիտի դառնա մի քանի միլիոն, բավականին դանդաղ է առաջ գնում. Եվ հիմնական խնդիրը ոչ իրազեկվածությունն է մարդկանց, մարդիկ չեն լսել սրա մասին, չեն խոսել, իրանց հարցերին ոչ ոք չի պատասխանել, ուստի այսօր մենք Սոնայի հետ միասին կփորձենք խոսել եւ հայ ինքնության քարտի մասին, եւ այն ծրագրերի մասին, որոնք որ մենք պիտի իրականացնենք Հայաստանում եւ հենց հայաստանյան բաժանմունքում։ Սոնա, ձեր մոտեցումը հայ ինքնության քարտի առաքելությանը, որպես այդպիսին, ինչու նախ եւ առաջ դուք եւս սկսեցիք այս գաղափարը, եւ ինչն է ամենակարևորը համարում ես գաղափարի մեջ։ Բարև Տիգրան ջան, ուրախ եմ, որ էլի միասին ենք։ Նախ ոչ թե սկսեցի գաղափարը, այլ ես գաղափարի կրողն էի։ Դարեր շարունակ մեր ժողովրդին անընդհատ կոչ են անում միասնության, եւ ունենք բազմաթիվ միասնության կոչեր, ով հայ ժողովուրդ քո միակ ուժը, քո միակ փրկությունը, քո հավաքական ուժի մեջ է, եւ այլ, եւ նման շատ բաներ, բայց չկային մեխանիզմներ։ Պատերազմից անմիջապես հետո ես ինքս մի քանի անգամ նույնիսկ եթեր մտա եւ խնդրեցի ժողովրդի միավորվել, ոչ թե պառակտվել, որտեղ մենք ունենք ընդհանուր ճշնամի եւ իրավունք ունի հայը պառակտվելու։ Ինչպես նժդեհներ ասում, հայը կուսակցանալու անգամ իրավունք ունի։ Մենք պիտի բոլորս լինենք միասին, ունենանք նույն նպատակը, քանի որ ունենք նույն ճշնամին։ Իսկ թվում է մենք ունենք բոլորս նույն նպատակը, ուղղակի այդ նպատակին գնալու տարբեր ճանապարհներ ենք առաջարկում։ Իսկ ես գտնում եմ, որ այդ տարբեր ճանապարհները առաջարկողները ոչ թե իրար դեմ պետք է ուրեմն ճշնամանան, տարաձայնությունների պատճառով իրարից հեռանան, իրար անվանարկեն, եւ ինչ որ չափով ատելություն նաեւ տածեն իրար նկատմամբ, այն ինչ որ արվում է արդեն ցավալիորեն բավական երկար ժամանակ, իսկ պատերազմից հետո առավել եւս, քանի որ մեր խնդիրներն ավելի սրվեցին հենց պատերազմից հետո, պատերազմի պարտությունից հետո։ Ես գտնում եմ, որ նրանք բոլորը պետք է գան մի սեղանի շուրջ, բոլորը իրենց ծրագրերը, իրենց գաղափարները դնեն մի սեղանի վրա, վերցնեն այդ բոլոր ծրագրերից լավագույնները, ինչ որ մի տեղ զիջեն, միմյանց զիջեն տարաձայնությունները, եւ գանք մեկ գաղափարի ու գնանք այն մեկ նպատակի հետևից, որ բոլորս ունենք՝ ունենալ հզոր պետականություն, անվտանգություն եւ հզորություն ու բարգավաճում։ Մենք այսօր պարտվել ենք պատերազմում, ցավալիորեն այն ինչ որ 30 տարի ձեռք էինք, 30 տարի առաջ ձեռք էինք բերել եւ չարժևորեցինք դա, եւ պատճառը դա է, որ մենք պարտվեցինք, չարժևորեցինք այս 30 տարվա ընթացքում, մենք մեր մանուկներին անգամ, մեր սերուներին անգամ չբացատրեցինք, որ մենք հաղթանակ ենք ունեցել, մենք հայրենիք ենք վերադարձրել, եւ հայրենիք վերադարձնելու գաղափարը մտցնելու ժողովրդի մեջ, դրա փոխարեն հակառակը 30 տարի շարունակ փաստորեն բանակցեցինք թշնամուն հանձնելու այն ինչ որ մերն էր եղել, եւ պատմականորեն եւ իրավականորեն, տեր չեղանք մեր հայրենիքին, լավ չնայեցինք մեր տանը, եւ 26 տարի անց մենք ունեցանք այնպիսի մի ահավոր պարտություն,
որից հետո իմ կարծիքով պիտի որ ժողովուրդը գոնե մի հատ սթափվեր, դա լիներ սառը ցնցուղ, միավորվեին եւ հասկանային, որ մենք այսօր կանգնած են գոյութենական վտանգի առաջ, մեր անվտանգությունը, մեր պետականությունն է անգամ մեծ վտանգի առաջ, մենք չգիտենք թե վաղը ինչ է լինելու։ Այսօր մենք գոնե ատամ կրճտացնող ճշնամու առաջ զինվենք ամեն ինչով, զինվել ասելով չեմ ասում միայն զենքը, այլ նաև մեր դիվանագիտությունը, մեր միասնությունը, ներքին քաղաքականություն, արտաքին քաղաքականություն, ճիշտ դաշնակիցներ եւ այլն եւ այլն։ Այս ամեն ինչն անելու փոխարեն մենք հակառակը ներքին խնդիրների, փոքրիկ խնդիրների վրա իրար դեմ ճշնամանում ենք, իրար դեմ ապելություն ենք տածում, մոռանում, որ մի բան։ Ես հիշում եմ իմ լայվի մեջ 4 րոպե անոց էր ընդամենը 21 թվականի մարտի սկզբին կամ փետրվարի վերջին։ Ես մի հատ խոսք էի ասել, որ բոլորը հատուկ դրան էին ուշադրություն դարձրել։ Ձի եթե դուք վաղը մյուսօր պիտի լացեք կորցրած հայրենիքի համար, նստելով կող կողքի, ուսուսի դեմ տալով իրար ուսի ու լացելու եք, որ հայրենիք է կորցրե, եկեք այդ ուսուսին այսօր անենք, իրար կող կանգնենք ու մեր թույլ չտանք, որ այլևս հայրենիք փրկենք, ոտքի կանգնենք մի հատ, հետո ոչինչ, 26 տարի առաջ մենք էինք հաղթող նեղել, ցավոք հաղթանակը կիսատ էինք թողել, մի հատ էլ կհաղթենք, եթե լինենք միասնական, իսկ հայ ինքնության քարտի հնարավորությունը շատ լավն է, շատ մեծ հնարավորություն է տալիս մի հարթակում հավաքել հայ ժողովրդին, ողջ հայությանը, թե Սփյուռքում, թե Հայաստանում գտնվող հայությանը մեկ հարթակում ստեղծել հնարավորություն, կարծես օնլայն պետություն, ցանցային պետություն, ոնց ու ով ոնց ուզում է պատկերացնի սա, ստեղծել հնարավորություն, որ հետագայում այն բոլոր հարցերը, որ մենք տարաձայնությամբ իրար ատելով, ցույցեր անելով մյուսն ենք անում, մենք կարող ենք ստեղ քննարկել, ստեղ լուծել, ընդհուպ մինչև հանրակվեներ ու քվեարկությունների միջոցով կարողանանք լուծել մեր հարցերը։ Եվ այստեղ շատ կարևոր է մի բան, մասնակցում է նաև Սփյուռքը, որը շատ կարևոր է։ Մենք մինչև հիմա Սփյուռքին կարծես դիտել ենք միայն ներողություն Սփյուռքը հայր ջան, բայց կթուկովի դերում, այսինքն փողը տուր, ես ինչ կանեմ քո գործը չի, քաշվի կողքի, մենք ինչ կուզենք էդ էլ կանենք, բայց այդպես չի լինում, մարդը եթե փող է տալիս, ուրեմն պարտա իրավունք ունի տեսնելու, թե դու ինչ ես անում, ինչը կերար, ինչը թողեցիր, հետևաբար Սփյուռքը պետք է պարտադիր հայաստանյան եւ համահայկական բոլոր հարցերին ներգրավված լինի եւ որոշիչ ձայնն ունենա իր, հենց դա էլ ինձ ավելի հոգեհարազատ դարձրեց։ Ես չեմ ասում Սփյուռքահայը կարող է ունենալ այն բոլոր իրավունքները, ինչ որ հայաստանցին, որովհետև այո, մենք հարկեր ենք վճարում, մենք որդի ենք տալիս բանակին եւ այլ, բայց Սփյուռքահայը, եթե իր ներդրումներն է անում հայրենիքում, նա այդ ձևով է իր հայրենիքին ուրեմն տեր կանգնում, ուրեմն նա պետք է ունենա իր որոշիչ ձայնը հայրենիքում հարցեր լուծելու եւ ընդհանրապես ոչ միայն հայրենիքում։ Այսօր հայությունս 10 միլիոն հայություն ծրված է ամբողջ աշխարհում։ Շատ տեղերում մենք գաղթօջախներ ունենք, փոքրիկ Հայաստաններ ունենք, այստեղ շատ հարցեր կան լուծելու եւ ինձ թվում է, որ հայ ինքնության քարտի միասնության մեխանիզմը կտա այդ հնարավորությունը փոքրիկ Հայաստաններ ստեղծելու աշխարհի տարբեր վայրերում, որ հայը հայի հետ միասնական լինի, հայը հայի հետ ընկեր լինի, online իրար հետ լինեն կող կողքի, եւ եթե մի երկիր ես գնում, դու իմանաս, որ քո բարեկամների մոտ ես գնում, որտեւ այնտեղ ունես բարեկամներ։ Այո, դա շատ լավ աշխատում է, ես իհարկե դժվար է քեզ այդ չհամաձայնվելը, բայց ես ուզում եմ որոշակի լրացումներ կատարել։ Նախ եւ առաջ ուզում եմ անդրադառնալ Արցախյան պատերազմին եւ այս պարտությանը, որի մասին մենք խոսեցինք, իհարկե շատ ցավալի պարտություն էր, բայց դա շատ փոքրիկ պարտություն էր այն բոլոր ազգային ծրագրերի համատությամբ, որ մենք պիտի կատարենք, այսինքն զուտ մենակ Արցախով հարցը չի վերջանում, եւ եկեք չներկայացնենք, որ Արցախի գոյամարտն է մեզ համար ամենակարևորը։ Ես ինքս արցախցի եմ,
Եվ շատ լավ զգում եմ այդ ցավը, որովհետև այսօր ես չեմ կարող, ասենք, գնալ իմ պապի գերեզմանը եւ ուրեմն հարգանքի տուրք մատուցել, չեմ կարող գնալ գյուղի տունը, որ ասենք հարյուրավոր տարիներ ընդեղ եղել է պապիս կողմից պատրաստված եւ իր պապերի կողմից այդ ամբողջը, բայց ես հասկանում եմ, որ մենք շատ ավելի մեծ խնդիրներ ունենք լուծելու, ամբողջ արևմտյան Հայաստանը ազատագրվելու, ամբողջ հայությունը, երբ որ միասնանալու, մենք հրաշքներ կարող ենք անել իրար հետ, եւ թվում է, թե որ այս մենք թույլ ենք, մենք նայում ենք այս կամ այն երկրի, ուրեմն ինչպես կվերաբերվեն մեզ, մի տեղից մեզ ասում են, դուք գնալու տեղ չունեք, ուստի պտի ենպես պահեք ձեզ, ինչպես սպահում եք, մյուստերը ասում են, դուք ընդհանրապես գոյության իրավունք չունեք, գնացեք ձեր հայրենիքը, որտեղից եկել եք, եւ այդ խելոքների չայկերների մեջ մեր հայրենիքը Հնդկաստանն է, երևի լսել են, որ հանդ եվրոպական լեզուների խմբում է գտնվում, բայց հանդ եվրոպական դեզվանտանի նախահայրենիքը չեմ ուզում վերա ասել, Արարատ սարի շուրջներ է, դե հիմա ուրեմն դժվար է այստեղ լուրջ երկխոսություն անել, բայց ես ասում եմ, այն քարոշչական ուրեմն մտնոլորտը, որի մեջ գտնվում է նույն ադրբեջանցի կամ թուրք, ադրբեջանում ապրող թուրք ժողովուրդը, եւ իրենք ինչպես են մոտենում այս հարցին, որ գիտեք, այս հայերը եկել են, զավթել են մեր հայրենիքը, որ Երևանը մերն է, Սևանը մերն է, Սյունիքը մերն է եւ այլն, եկեք ուրեմն թույլ տանք իրենց այստեղ ապրեն կամ չապրեն, բոլոր հնարավոր զիջումները կորզենք, որից հետո ուրեմն կորոշենք խոսել թե չխոսել, թույլ տալ նրանց, որ ապրեն եւ այլն, որից հետո մենք չենք լինի, այդ մենք ենք հասկանում, իրանք էլ հրաշալի հասկանում են, որ դա դեպորտացիայի, այսպես աստիճանաբար դեպորտացիայի ծրագիր է, եւ այդ ծրագիրը իրենք սկսել են Արցախում, սկսելու են Արցախում, եւ ցավոք սրտի մեր իշխանություններն էլ դեռևս այսպես իրենց հետ համարժեք ձայներով խոսելով, ես չգիտեմ ինչ մտածելով, որովհետև կարող է իրենք շատ լավ բաներ են մտածում, բայց իրենց գործողություններից ելնելով, այն ինչ որ արվում է, համայն դեպս համայն հայության համար չի արվում, եւ իմ ջալոց ասեմ, 18 թվականից առաջ էլ, երբ կառավարության անդամների հետ խոսում էր տարբեր շրջանների ազգային նպատակների, ընդհանրապես ազգայի, ազգի իրավունքների, որ չէ որ մեր ծրվածությունը մեր կամքով չի իրականում, դա եղերնի, դրանից առաջ եղած տարբեր 1000 տարի եղած պետականազուրկ վիճակի պատճառն է, եւ հայ ժողովրդի մեղքը չի, որ ինքը ծրված է ամբողջ աշխարհով, իսկ ինքը ունի միասնական ապրելու իրավունք, եւ այս իրավունքի լավագույն ռեալիզացիան դա ուրեմն համապատասխան հայրենիքը ազատագրելն է, եւ այդ տարածքում հայկական մեծ հայկական պետությունը ստեղծելն է։ Հիմա մենք այդ պետությունը ունենք մեր հայրենիքի մի փոքրիկ հատվածի վրա, եւ անգամ սա է վտանգված, այո։ Հիմա այս ամբողջը հասկանալի է, բայց ուրեմն ես ինչու միջամտեցի, որովհետեւ կարծում եմ, որ սա մեր Արցախը դա մի հատ ճակատամարտ է ընդամենը, որը որ մենք պիտի ախտենք անպայման, եւ հետո մենք սպասում են այլ ճակատամարտներ, որովհետեւ մեր գոյության միակ հնարավորությունը դա մեր ամբողջականության մեջ է, եւ ինչ որտեղ այս հայ ինքնության քարտերը գալիս են այդ ամբողջականությունը վիրտուալ աշխարհում լրացնելու, այսինքն մարդկանց նորից երթբերելու հայկականության մեջ, հաշվառելու հայության ամբողջ աշխարհի հայությանը եւ տալով նրանց գործիք, որ այս գործիքով դուք կարող եք ոչ միայն շփվել, խոսել, գտնել ձեր հարազատներին, գտնել ձեր ընկերներին, գտնել ձեզ համար բիզնես պարտներներ եւ այլն եւ այլն, այլև միասնական որոշումներ կայացնելու, այն ինչի զրկված է ուրեմն հարյուրավոր տարիներ զրկված է հայությունը, եւ անգամ Հայաստանի Հանրապետության այսպես նոր 30 շուրջ 30 տարի առաջ իհայտ գալով
այդ խնդիրը չի լուծվել, որովհետև Հայաստանի Հանրապետության չինովնիկները երբեք իրանց չեն համարել ամբողջ հայության համար պատասխանատու մարդիկ։ Այսինքն, եթե քեզ եղերնի պատճառով, ասենք, շպրտել է Եվրոպա կամ Միացյալ Նահանգներ կամ մերձավոր արևելի երկրներ, դե հիմա դու են երկրում ես, ապրում են երկրի քաղաքացիներ, հա, քեզ հետ կարելի է հարաբերվել, ասել դե եկեք այստեղ մեր դրումներ արեք, փող հավաքեք ես կամ այն պրոյեկտների համար, բայց այս մարդիկ մեր պատասխանության ոլորտում չեն մեծ հաշվով։ Եվ այո, անգամ երբ որ մենք ունեինք Սփյուռքի նախարարություն եւ այլն եւ այլն, միևնույն է, դա Հայաստանի կառավարության մաս էր։ Եկեք նայենք սահմանադրությանը, հայաստանյան սահմանադրությունը ընտրելու եւ ընտրվելու իրավունք է տալիս միայն հայաստանցուն։ Այսինքն, ոչ հայաստանցին իրավունք չունի ընտրվելու կամ ընտրելու այն դեպքում, երբ որ ինքը կարողը շատ ավելի մեծ գործեր է արել, քան Հայաստանում ապրող մեկը։ Ես ավելին ասեմ, Հայաստանի Հանրապետության քաղաքացին, որը այդ պահին ընտրության օրը գտնվում է որևէ այլտեղ, նա չի կարողանում իրականացնել իր ընտրական իրավունքը։ Այո, մի բան, մի հատ մեկնաբանեմ ժողովրդի համար, որովհետև գուցե վախեցան ձեր ասածից, որ մենք դեռ նոր ճակատամարտերի առաջ կարող ենք լինել։ Այո, կարող ենք լինել, բայց ճակատամարտեր ասելով ես վստահ եմ, որ դուք իր նկատի ունեիք առաջին հերթին մտքի ճակատամարտը, որովհետև եթե դու ծուլանում ես մտքով, եթե դու չես գործում մտքով, դու ստիպված կանգնում ես հենց իրական ռազմական ճակատամարտի առաջ։ Եթե որ դու խելքով փորձում ես ինչ-որ բան անել, հարցեր լուծել, դու կարողանում ես հեռու մնալ պատերազմից։ Դրա համար պետք են եւ ճիշտ տնտեսություն, եւ ճիշտ արտաքին քաղաքականություն, եւ ճիշտ ներքին քաղաքականություն, եւ ոզնու նման զինվածություն։ Էնպես զինված լինել, որ ճշնամին երբեք չփորձի մոտենալ քո սահմաններին, որտեղ վստահ լինի ատամները ջարդվելու են։ Այսինքն, բոլոր ոլորտներում մենք ճակատամարտեր ունենք, եւ հայ ինքնության քարտի ոլորտը նույնպես այդ ճակատամարտերից մեկն է՝ միավորել բոլոր հայերին մեկ միասնական հարթակում, ստեղծել հայության ընդհանուր բազա, հասկանալ ինչ ունենք։ Եթե օրինակ հայ ինքնության քարտի կայքեջում, հա, hiid.net, հա, այնտեղ հարցվում է ընդհանուր անուն, ազգանուն, mail, բայց երբ որ մարդը ցանկանում է ավել հնարաբաներ տրամադրել, այդքանն է պարտադիր, անուն, ազգանուն եւ mail գրանցվելու համար, դա է։ Բայց երբ որ մարդը ցանկանում է ավել ինֆորմացիա տրամադրել, օրինակ ես տրամադրել եմ, հա, որտեղից են եկել իմ papերը, ինչ ակունքներից, ինչ մասնագիտություն ունեմ, սա վերելու է հանգեստին ու տենց լիքը հարցեր, որը որ ցանկանում ենք, դա ենք լրացնում, դա պարտադիր չի, որ բոլորը լրացնենք։ Բայց օրինակ, բայց ամեն մի հարցի լրացում բերում է որոշակի հնարավորությունների ավելացման, որովհետև մասնագիտությունը, եթե որ գրվում է, ստեղծվում են մասնագիտական ուրեմն խմբեր, դու ներառվում ես։ Մեկին պետք է մասնագետ Սփյուռքի որևէ տեղից, նա գտնում է, սինթեզում է այդ կայքից, իր ուզած մասնագետները գտնում է տվյալ մասնագետին եւ հարցեր է տալիս, կազմակերպում է տարբեր սեմինարներ, կազմակերպում է ուսուցողական ծրագրեր, հարց է տալիս վերջի-վերջը։ Իհարկե, եւ կարող են դինել եւ ֆինանսական պրոյեկտներ, եւ ոչ ֆինանսական պրոյեկտներ, դա բան չի։ Կամ եթե ես գրում եմ իմ papերի նախնիների ակոնքները, ինձ համար այնքան հաճելի կլինի ու հպարտ կլինի, որ ես աշխարհի տարբեր վայրերում գտնեմ իմ հայրենակիցներին, իմ հարազատներին, ազգակիցներին, որոնց ես կորցրել եմ, տարբեր հայ եմ, կարևորը, Կարսից, Մուշից, Իգդիրից, Բուն Երևանից, տարբեր վայրերից են։ Նաև մի կողմս, նաև մի հեռավոր կողմ ունեմ Պարսկահայաստան Խոյից։ Իմիջալուց մեր հեռուստատեսողների համար ասեմ, որ արդեն չնայած մեր գնահատականով քարտատերերի քանակը եւ գրանցված մարդկանց քանակը դեռ հերույե բավարարված լինելուց, բայց արդեն մենք ունենք դեպք, երբ մարդը գտավ իր կորած հարազատներին հենց այդ դաշտերը լրացրած լինելու պատճառով, բայց պարզվեց, որ նույն գյուղից են, դրանից հետո արդեն իրար հետ մարդիկ կապվեցին, եւ ուրեմն
գտան կործված հարազատներին, որոնց որ կես դար ավել ուղղակի կործրել էին իրար, այո։ Այո։ Նույն տատիկի։ Ընդհանրապես ինձ համար ճիշտն ասած մեծ հպարտություն է ունենալ հայ ինքնության քարտը։ Դա կարծես հայ անձնագիրն է ամբողջ աշխարհով մեկ։ Ես ունեմ Հայաստանի Հանրապետության անձնագիր, մյուսը ԱՄՆ-ի քաղաքացիություն, մյուսը Սիրիայի, մյուսը Ռուսաստանի եւ այլն։ Բայց պատկերացնու՞մ եք ինչ հպարտություն կլինի, որ բոլորս ունենանք մեկ միասնական անձնագիր, որը լինելով, ապրելով այլ երկրում, մենք բոլորս մեկ անձնագրի տեր կլինենք։ Լինենք, այսինքն կստացվի, որ մենք մեկ ինքնության կրող ենք, մենք իրար հարազատ ենք, արունակից ենք եւ նույն նպատակները պիտի ունենանք, անկախ նրանից, թե որ երկրում ենք ապրում։ Տեսեք, շատերը գիտեն հայ ինքնության քարտի մասին, մանավանդ որ մեր եթերներից մենք հաճախ ենք խոսում դրա մասին։ Մեր եթերի վրա դուք տեսնում եք ներքևի մասում www.hayid.net այդ վեբսայթի հասցեն, որով դուք կարող եք մտնել, կարդալ, գրանցվել։ Դուք տեսնում եք հայ ինքնության քարտ կազմակերպության լոգոն աջ մասում։ Այսինքն մենք դրա մասին խոսում ենք, շատերը գիտենք, բայց գիտենք, որ շատ շատերն էլ նաև դրա մասին գոյություն չունեն, եւ այս հաղորդման նպատակը այն է, որ մենք ավելի շատ պատմենք դրա մասին, պատմենք մեր ծրագրերի մասին, հրավիրենք ձեզ բոլորին դառնալ հայ ինքնության քարտի անդամներ, մասնակցել մեր ժողովներին, մեր միջոցառումներին։ Հենց այսօր ունենք։ Այսօր ժողով ունենք Երևանի, ուրեմն, հայ ինքնության քարտի բաժանմունքի ընդհանուր ժողովն է։ Մենք ունենք բաղական 6-ին համեցեք։ Հետաքրքիր օրակարգ, այո, Նոյան Տապանի մամուլի սրահում ենք հավաքվում։ Մենք ամսի 23-24-ին որոշել ենք գնալ Կորնիձոր գյուղ, որտեղ նշվելու է վարդավարը, այնտեղ բազմահազարանոց միջոցառում է եւ մեզ եւս հրավիրել են այդ միջոցառմանը։ Մենք այնտեղ կաշխատենք այսպես կենթանի շփումների միջոցով մարդկանց բացատրել հայ ինքնության քարտի մասին, դրամադրել այդպիսի քարտեր տեղում, եթե մարդիկ գրանցվեն կամ տվյալները կգրանցենք, հետո ուրեմն կդրամադրենք։ Տարբեր ծրագրեր կան, որոնք հետագայում պիտի իրականացվեն, ես կարող եմ ձեզ պատմել, ասենք Գլենդելի բաժանմունքի գործնեությունը, Թանգայի բաժանմունքի գործնեությունը, այո, բոլորովին վերջերս այդ երկու բաժանմունքները միացան եւ միասին դրամահավաք կազմակերպեցին, եւ այդ դրամահավաքը ուրեմն ուղղված էր Սյունիքի Սահմանամերձ գյուղերի ուրեմն մեջ այսպես ուժեղացման ծրագրեր իրականացնելու, եւ ուրեմն այդեղ ծրագիրը կիսառազմական էր, շատ բացվեմ։ Մի խոսքով, այդ ամբողջը գալիս է նրանից, որ մարդիկ պարզապես ուզում են միասին լինել եւ միասնական լինել։ Սրանք երկու տարբեր բաներ են՝ միասին եւ միասնական։ Եվ այն պարակտվածությունը, ուզում եմ անդրադառնալ ձեր խոսքի սկզբում, որ դուք ասացիք, դա հարիշ չէ մեր ազգին։ Այո։ Մենք երբեք այսքան պարակտված, երբեք այսքան նվաստացած, երբեք այսքան իրար ատող չենք եղել։ Բավական է դուք բացեք մի հատ Facebook-յան ամենահասարակ քննարկումները, տեսեք ինչ բառապաշար է օգտագործվում, ինչպես են մարդիկ իրար վերաբերվում իրար սխալներին եւ այլն։ Ուզում եմ ասել, որ մեր հայ ինքնության քարտի ցանցարտակում, որը իրանց ներկայացնում է, ինչ որտեղ հիշեցնում է Facebook-ին, որովհետեւ կա այդպիսի հնարավորություններ, բայց հնարավորությունները շատ ավելին են, մենք փորձում ենք, որպեսզի չլինեն ֆեյքեր, չլինեն անանուն մարդիկ, որոնք հայհոյում են աջ ու ձախ, վիրավորում են մարդկանց։ Մենք փորձում ենք այդ ամբողջ խնդիրները շրջանցել, բայց մեր հաջողությունը ավելի շատ կախված է մարդկանց գրանցումից, մեծ քանակությունները ներգրավվածությունից կապահովեն մեծ քաղաքական ուժ նաև։ Ես չեմ ասում, որ հայ ինքնության քարտը դա պետությանը ալտերնատիվ կառույց է։ Բնավ ոչ, մեր բոլոր քվեարկությունները կամ բոլոր հարցումների պատասխանները իրենք միայն բարոյական ազդեցության ուժ ունեն։ Այլ հիմա պատկերացրեք ձեզ կամ խրախուսման կառավարության, որը որ ինչ որ գործողություններ է անում եւ հետո հանկարծ ստանում է
տարբեր հարցումների միջոցով հայության վերաբերմունքը իրենց այս կամ այն ծրագրերին կամ վերաբերմանքի այս կամ այն գործողությանը։ Ի տարբերություն բոլոր եղած ընտրություններին եւ քվեարկություններին եւ հանրակրվերին, մենք օգտագործում ենք էլեկտրոնային հանրակրվերի բաց եւ թափանցիկ համակարգ, որը հնարավորություն չի տալիս ընդհանրապես կեղծի կանելու, ամեն մեկը տեսնում է իր ձայնը, ինչպես ենք քվեարկել, ինչպես է իր ձայնը ավելացնում այնտեղ թիվը, եւ ուրեմն ինքը կարող է իր ձայնը հետ վերցնել եւ անմիջապես տեսնել, որ ընդհանուր թվում մեկ հոգի պակասեց, այսինքն այնքան թափանցիկ բաներ են կարել, որպեսզի որևէ կասկած չլինի, որ որևէ մեկը կարող է այդ բոլորը մանիպուլացնել։ Մնում է միայն, որ շատանանք, ցավոք սրտի, մենք շատ անհաջող ժամանակ սկսեցինք մեր քարոզարշավը, մենք սկսել էինք նախապատրաստվել շատ ավելի վաղ 17 թվականից, բայց մեր քարոզարշավը սկսեցինք պատերազմից 1 ամիս առաջ, ուստի բնականաբար պատերազմը խաթարեց բոլոր այդ մտքերը, այդ կարույցները, եւ միչեւ հիմա էլ հայության մի մեծ մասը դեռ ուշքի չի գալիս այդ պատերազմի շոկից։ Այն է, որ ոչ միայն ուշքի չի գալիս, այլ նաեւ ժողովրդի մեջ ինչ որ չափով կորավ հավատը, վստահությունը, ինչ որ մեկին վստահելու, երբ որ վստահում ես, բերում ես իշխանության, հետո հիասթափվում, դա բերում է նոր հիասթափությունների եւ նոր անվստահությունների։ Երբ որ գնում ես կռվելու եւ հասկանում ես, որ քո կռիվը, որ կյանքի ու մահու կռիվ ես տալիս, բայց դա դավաճանված է ու դու չես, քո կռիվը ստացվում է ավելորդ, իզուր, ներողություն մեր բոլոր սիմվոլներին, որովհետեւ իրանք, խոսքս իրանց մասին չի, իրենք կռվել են կյանքի ու մահվան, իրանց ամբողջ կյանքը նվիրելով, իրանց կյանքը չխնայելով։ Այո, բայց ցավոք սրտի մեծ մասերը մասին չի, այստեղ խոսքը նրա մասին է, որ զինվորը կռվեց, բայց իր թիկունքից հարված ստացավ, եւ դա բերում է հանգեցնում նոր հիասթափությունների, նոր ընկճվածության եւ նոր կասկածների, հարցականների, արդյոք որ ես գնամ այս բանի ետևից ավելի լավը կլինի, թե նորից նույն կոտրած աշտակի առաջ եմ կանգնելու։ Հիմա ես կարծում եմ, որ հարկավոր է փորձել, հարկավոր է գնալ, հարկավոր է պայքարել, հարկավոր է չընկճվել, չհիասթափվել։ Գիտեք ինչ, եկեք անենք այն, ինչ կարող ենք, հետո որ եթե անգամ չստացվի, մենք մեզ մեղավոր չզգանք, որ մենք ոչինչ չարեցինք, թող ասենք արեցինք, չստացվեց, բայց ոչ թե ոչինչ չարեցինք ու կանգնեցինք մի հատ նոր վտանգի առաջ։ Մենք հարկավոր է, որ միավորվենք։ Հիմա տեսեք, հաճախ երևի ինչ շատերը չեն հասկանում, երբ որ ես ոչ իմ նման մտածողի նկատմամբ ճշնամաբար չեմ տրամադրում, եւ շատ սիրով կարող եմ նստել այդ մարդու կողքին եւ շատ սիրով զրուցել նրա հետ եւ բացարձակ որևէ չափով չունենալ ճշնամություն նրա նկատմամբ։ Պատճառն ինչ է, ես հասկանում եմ, որ իմ ու իր նպատակը նույնն է՝ ունենալ հզոր հայրենիք։ Այդ ու եթե ինքը տեսնում է դա բոլորովին այլ ճանապարով, բայց ինքը գնում է այդ նպատակին, ես պիտի կարողանամ կամ հասկանալ իրեն։ Եթե ինքն է ճիշտ, ես կընդունեմ իր ճանապարհը, եթե ես եմ ճիշտ, ես կփորձեմ համոզել, բայց քանի որ ինքը նվիրյալ է, ես իրան ատելու իրավունք չունեմ։ Միակ բանը, որ կարող եմ անել, դա համոզելն է։ Եվ ընդհանրապես մենք պիտի կարողանանք մեկս մյուսին լսել, մենք սովորաբար խոսում ենք, բայց չենք ուզում լսել, որովհետև կարծում ենք միակ ճշմարիտը մենք ենք։ Այո։ Այո, մենք ստեղծել ենք մի հարթակ, որտեղ հայությունը, ամբողջ հայությունը, անկախ նրանից, որ երկրի քաղաքացի է, որտեղ ապրում եւ այլն, ինչ կուսակցության է, ինչ կրոնի է, միասին խոսել, այո, եւ կուսակցական պատկանելությունը չի խաթարվում, այսինքն խնդիր չկա, եթե մարդիկ կուսակցության անդամ են, թող ամբողջ կուսակցության գան գրանցվեն, իրենց քարոզը այնտեղ տանեն, իրենց ճշմարտությունը իրենց համոզեն։ Չէ՞ որ վերջի վերջը կուսակցությունները փնտրում են դաշտ, որտեղ
իրենք կարող են իրենց գաղափարները քարոզել, խնդրեմ, հա, ինքնության քարտը տրամադրում է դաշտային այդ սեղանի շուրջ, մեկը մյուսին համոզեն իրենց ճշմարտացիության մեջ։ Դե ինչ, սիրելի բարեկամներ, համարենք, որ այսօրվա հաղորդումը մեր նախնական, այսպես նախերգական հաղորդումն էր, նախաբանը։ Մենք Սոնայի հետ միասին ձեզ հետ ժամանակ առ ժամանակ կհանդիպենք, ժամանակ առ ժամանակ կիսվենք մեր ծրագրերի շուրջը, ուստի այս պահին մենք հրավիրում ենք ձեզ 23-ից 24-ը կորնիձոր վարդավարի մասնակցելու, դա հատուկ նշանակություն ունի նաև, որպեսզի այդ սահմանամերձ համայնքի հեռու սահմանամերձ համայնքի ժողովուրդը զգա այդ ուժը, որ իրենց թիկունքին մարդիկ են կանգնած, որ չնայած որ իրենք ունեն բազմաթիվ պրոբլեմներ, Երևանից եկել են այնտեղ տոնելու, ոչ թե Երևանում, գալիս են այնտեղ տոնելու եւ այնտեղ կլինեն բազմաթիվ պարային համույթներ, ազգային երաժշտություն, տարբեր միջոցառումներ, ես հրավիրում եմ բոլորին գալ մասնակցել, իհարկե մենք կազմակերպիչները չենք, մենք եւս հրավիրված կազմակերպություն ենք, բայց այնտեղ մենք կարող ենք շատ-շատերին գրանցել հայնքնության քարտի հարթակում։ Գրանցվել կարող են մարդիկ օնլայն, եւ դա շատ-շատ հեշտ է։ Ընդհանրապես մտնում են www.hy.eid Էկրանի վրա գրված է լոգոն, hid.net բանը, հարթակը, այնտեղ մենյուում, որը կարմիր շերտ է, վրան 3 գծիկներ ընդամենը հեռախոսով մտնելու դեպքում, մենյուից ընտրում եք ցանց հարթակ, ուրեմն բաժինը, հա, այնտեղ վերևի մասում հայտնվում է գրանցվել կոճակ, վերևի աջ մասում այդ գրանցվել կոճակը սեղմում եք, գրում եք այնտեղ ձեր անուն, ազգանունը, ընդհանրապես մեյլը, եւ մի հատ գաղտնաբառ եք ընտրում ձեզ համար, տալիս է գրանցվել, այնուհետև մտնում եք հենց այն մեյլը, որը գրանցեցիք, այդտեղ տեսնում եք, որ նամակ է եկել, այդ նամակում մտնում եք եւ տալիս եք ընդհանրապես ընդունել եւ վերջ, դուք գրանցվում եք հարթակում, մնացած տվյալները ինչ որ կուզեք դուք կարող եք գրանցել կամ չգրանցվել, ինչպես ես ասացի հաղորդման ընթացքում, նախնիներ, մասնագիտություն, կրթություն եւ այլն, դրանք ձեզ օգուտ կբերեն այնքանով, որ պատկերացում կկազմեն ձեր մասին, եւ եթե անհրաժեշտություն կլինի աշխատանքի, մասնագիտական խորհրդատվության կամ ինչ-ինչ հարցերի, դուք կկարողանաք ներգրավել այդ հարցերում կամ աշխատանքի հրավիրվել կամ եւ այլն, բայց դա ըստ ցանկությանը, ձեզ ընդհանրապես հարկավոր է գրանցել անուն, ազգանուն եւ մեյլ, ուրիշ ոչ մի տվյալ չի պահանջվում գրանցվելու համար hid.net հարթակում, եւ դրանով դուք կդառնաք արդեն ուրեմն այդ հարթակի անդամ, իսկ քարտատեր դառնալու համար առանցին արդեն հարկավոր է քարտատեր դառնալու, քարտի դիմակ, հա, բացատրություն, թե ինչպես պետք է դառնալ, ինչպես, ինչ քայլերի հետևանք պետք է անեք, ինչպես պետք է լրացնեք եւ այլն եւ այլն, եւ երբ որ այդ բոլոր գործողությունները կատարում եք, այո, դուք կարող եք եւ փոստով ստանալ ձեր քարտը ձեր տանը, եւ կարող եք գալ եւ վերցնել մեր Երևանի անբաժանմունքի գրասենյակից, որը գտնվում է Մարիոթ հյուրանոց։ Սրանով ես առաջարկում եմ այսօր մեր առաջին հաղորդումը ավարտենք։ Մենք պարբերաբար ձեզ կտեղեկացնենք եւ մեր ծրագրերի եւ մեր ուրեմն կազմակերպության զարգացումների վերաբերյալ, որովհետեւ այդ զարգացումներն էլ են շատ, որովհետեւ Հայաստանում շատ հետաքրքիր նախաձեռնություններ կան տարբեր բնույթի, տեխնոլոգիական, ազգային հետաքրքիր նախաձեռնություններ, որոնց բոլորի հետ միասին մենք ուրեմն համագործակցում ենք եւ փորձում ենք աշխատանքի բաժանում անել, որ ամեն մի կազմակերպություն իր մասով վերցնի եւ այս մեծ գործի իր հատվածը վերցնի իր ուսերին։
Ձեզ ուզում եմ մաղթել ամենայն բարիք և մինչև նոր հանդիպում։ Ստեսություն։